Ադրբեջանի նախագահն առաջին անգամ խոսել է Փաշինյանի հետ բրյուսելյան 4-րդ հանդիպման եւ խաղաղության պայմանագիր կոչվածի ստորագրման ժամկետի մասին։ I think that we can finalize and sign peace agreement within several months. Կարծում եմ, որ կարող ենք խաղաղության պայմանագիրը ստորագրել մի քանի ամսվա ընթացքում։ Ալիևն ասել է, թե այդ պայմանագրից շատ բան է կախված, դրա ստորագրումն էլ կախված է հայկական կողմի քաղաքական կամքից։ Ալիևը խոսել է 5 կետով պահանջների մասին, բայց այն մասին, որ Հայաստանը դրանց պատասխանել է 6 կետով, ոչ մի բառ չի ասում։ Այդ 5 հիմնարար սկզբունքները, որոնք առաջարկել է Ադրբեջանը Հայաստանին, Հայաստանի վարչապետն ընդունել է։ Դա վերահաստատվեց նաև 2 օր առաջ Բրյուսելում կայացած մեր հանդիպմանը։ Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարներն այդ 5 կետերի հիմքով սկսելու են խաղաղության համաձայնագիր կոչված ի տեքստի պատրաստման գործնական աշխատանքները, հավելում է Ալիևը։ Նրան հարցնում են, թե որոնք են այդ 5 կետերը։ Առաջինը երկու երկրների տարածքային ամբողջականության ճանաչումն է, երկրորդը տարածքային պահանջներից փոխադարձ հրաժարվել է, երրորդը հրաժարվել է ուժի կիրառումից եւ ուժի կիրառման սպառնալիքներից, չորրորդը սահմանների դելիմիտացիան, հինգերորդը կոմունիկացիաների բացումը։ Ալիևի հայտարարությունները շահարկումներ է որակել, Հայաստանի արտգործնախարարը Միրզոյանը պատասխանել է Ալիևին, նկատելով, որ Ադրբեջանը փորձում է տապալել խաղաղության գործընթացը։ Ալիևի թվարկած 5 կետերում Հայաստանի իշխանությունների համար անընդունելի ոչինչ չկա, բայց դրանք չեն հասցեագրում խաղաղության օրակարգի բոլոր հարցերը, եւ Հայաստանը պատասխանել է 6 կետով, ընդգծում է Արարատ Միրզոյանը։ Այս տեսակետը չլսելը կամ չլսելու փորձերը հայկական կողմին հիմք են տալիս կասկածելու Ադրբեջանի խաղաղության հասնելու մտադրության անկեղծության մեջ։ Ավելին, բանակցությունների կամայական իրականությանը չհամապատասխանող մեկնաբանությունները եւ պայմանավորվածությունների կատարումից խուսափելը թույլ են տալիս մտածել, որ Ադրբեջանը միտված է տապալել խաղաղության գործընթացը եւ ուժի կիրառման միջոցով շարունակել էթնիկ զտումների իր քաղաքականությունը։ Ալիևն իր հայտարարություններն արել է Իտալիայում, որտեղ խոստացել է կրկնակի ավելացնել դեպի Եվրամիություն ուղղվող ադրբեջանական գազի ծավալը, ինչպես պայմանավորվել էին։ Նաև հայտարարում է, որ Ուկրաինայում Ռուսաստանի սկսած պատերազմից հետո աշխարհն այլևս նախկինը չէ, եւ պատասխանում է հարցին, թե ինչպես է ստացվում գոյատևել ունենալով Ռուսաստանի նման հարևան։ Մենք երբեք չենք հարմարվել մեր մեծ հարևանների քաղաքականությանը, միշտ ունեցել ենք մեր քաղաքականությունը։ Մենք եղել ենք խորհրդային միության կազմում, բայց արդեն 30 տարի անկախ ենք եւ ուզում ենք միշտ անկախ լինել, դրա համար պետք է ուժեղ լինել։ Ալիևն այս կերպ կանխում է Մոսկվայի նախաձեռնած միութենական պետության կազմ Ադրբեջանի մտնելու մասին հարցը եւ փաստացի դեռ եւս մեկ անգամ եւ անուղակի կերպով մերժում է Ռուսաստանին։ Անի Ավետյան, ԺԱՄԼ լրատվական։